Բարի երեկո, հարգելի ընկերներ, հարգելի գաղափարակիցներ, մարդիկ, ովքեր այս ընթացքում արդեն հասկացել են, որ մեր կողմից առաջ քաշված օրակարգը չունի այլընտրանք, այսինքն ընդդիմադիր դաշտում գոյություն ունեցող միակ օրակարգը այսօր կարող է լինել միայն իմպիչմենտի նախաձեռնությունը ազգային ժողովի պատգամավորների կողմից եւ նաեւ այսօր ինձ թվում է շատ մարդիկ հասկացան, որ նաեւ բացի այն, որ դա միակ օրակարգն է, դա անխոցելի օրակարգ է, քանի որ այս առումով շատ զանգեր, շատ մարդկանց հետ եմ շփվել այսօր, ովքեր ինձ հարցնում էին, թե այսօր ինչ տեղի ունեցավ Էդգար Ղազարյանի կողմից ազգային ժողովում ԿՊԱ-կան պատգամավորների ընդունելության հրավերը ընդունելուց եւ դրան մասնակցելուց հետո ես կարծում եմ կարիք կա մի քանի բառով ձեզ ներկայացնեմ ինչ տեղի ունեցավ։ Կարծում եմ ձեր համար պարզ է, որ այն ինչ որ անում է Էդգար Ղազարյանը, այն ինչ որ այսօր հատկապես արեց, դա իր մեջ ներառում է որոշակի ցուցադրական, հանրությանը ցույց տալու էլեմենտ, հա։ Այսօրվա Էդգար Ղազարյանի կողմից Ռուբեն Ռուբինյանի հետ հանդիպմանը մասնակցելու քայլին հաջորդեց Ռուբեն Ռուբինյանի փախուստը այդ հանդիպումից, այդ հանդիպումը հիշեցնեմ հենց Ռուբեն Ռուբինյանն էր նախաձեռնել, Էդգար Ղազարյանը ընդունել էր այդ նախաձեռնությունը եւ ներկայացել էր պահանջված ժամին ազգային ժողով։ Ռուբեն Ռուբինյանը հրաժարվեց ընդունել Էդգար Ղազարյանին։ Հիմա եկեք մի հատ հասկանանք ինչի հրաժարվեց։ Արդյոք Ռուբեն Ռուբինյանի համար դժվար էր կամ խնդիր էր, եթե ինքը ինչ-որ արգումենտներ ուներ, որ ինքը պետքա դրանով ջախջախեր Էդգար Ղազարյանին, եւս մեկ անգամ այտենց հանրային կերպով լրատվամիջոցների տեսախցիկների առջև այդ անել։ Հիշեցնեմ, խոսքը նույն Ռուբեն Ռուբինյանի մասին է, որ ազգային ժողովի ամբիոնից հոխորտում է, բան, ասենց որ ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների հետ ինչ-որ մունաթով մաթափ տալով բանով է խոսում, այսինքն այդտեղ ինքը կարողանում է ինքնադրսևորվի։ Բայց այդ դեպքում ի՞նչն էր խնդիրը, որ այդ նույն բանը չարեց Էդգար Ղազարյանի հետ հանդիպման ժամանակ, չէ՞ որ խնդիր չկա, եթե դու այնտեղ կարում ես անես նույն ընդդիմադիրների նկատմամբ, նույնիսկ էլ պիտի կարողանաս, ի՞նչն է խնդիրը։ Խնդիրը հարգելի ժողովուրդ, իրականում օրակարգի անխոցելիությունն է, ասում եմ ձեզ բացատրեմ, հա, որպեսզի հասկանաք։ Այսօր նաև ձեզ կպատմեմ անհատականացման մասին կոլեկտիվ անպատասխանատվությունից դեպի անհատական պատասխանատվություն այդ անցումի մասին, որը նաև իրականացվում է իմպիչմենտի օրակարգի միջոցով, որը եւ նաև ուղիղ կապ ունի իմ ասած հարցի հետ։ Խնդիրն այն է, որ Էդգար Ղազարյանի արգումենտները իրանք անխոցելի են։ Այսինքն ինչ է ասում Էդգար Ղազարյանը։ Էդգար Ղազարյանը պոպուլիստական ելույթ չի ունենում, չի ճվճվում, չի գոռում, չի ասում տականք սրի կալու, պիտի հեռանաս Նիկոլ, այսպես բաներ չի անում։ Չի հելնում են, որ որոշ ընդդիմադիրների նման որ հայոց հպարտ, այսպես բաներ չի անում։ Ինքը գնում է, պատկերացրեք ինչքան անխոցելի է իր ասածը, որ ինքը այդ իր ասածով գնում է դաժե իշխանական պատգամավորների հետ հանդիպան։ Տեսեք, ես դաժե չեմ խոսում ընդդիմադիր պատգամավորների հետ հանդիպումների մասին։ Ինքը գնում է ասում է, հարգելի, սա սահմանադրությունն է, սա ձեր կառավարության ծրագիրն է։ Ըստ սահմանադրության կառավարությունը շարժվում է իր ներկայացած գերավոր ծրագրով, հա, որը հաստատվում է ազգային ժողովում ու վարչապետ է նշանադրվում, ասենք Նիկոլ Փաշինյանը։
հակառակ դեպքում եթե այդտենց չլներ, ապա ով ինչ ուզենար խոսք կտար, հետո կգար ինչ ուզենար կաներ։ Իշխանությունը կլներ այն որ հենց հասար իշխանության, ինչ ուզում ես անում ես։ Օրենքը սահմանափակել է իշխանությանը իր գործողությունների մեջ, գործադիր իշխանությանը, կառավարությանը սահմանափակել է իր գործողությունների մեջ սահմանադրությամբ։ Սահմանադրության մեջ ասված է, որ կառավարությունը առաջնորդվում է իր ներկայացրած ծրագրով, այսինքն ինքը ենթադրենք ծրագիր է ներկայացնում, որ ասենք Շուշին պիտի հետ վերցնի, օրինակ, ասենք Հադրութը պիտի դեօկուպացնի։ Այդպես բաներ կա էլի այդ ծրագրում։ Հա մարդիկ ազգային ժողովը կողմը քվեարկում, ինքը դառնում է վարչապետ։ Հետո նա հակառակ բանն անում, գնում Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Ընդ որում բոլոր ուղղություններով ա եղել այդ խախտումներ, այսինքն խոսքը միայն ընդդիմության կողմից մինչև այսօր քննադատված ուղղությունների մասին չի, ասենք Արցախ, ցեղասպանության ուրացում, որտեղ իրենց ծրագրով ցեղասպանության համաշխարհային ճանաչման գործում իրանք պետքա լուրջ բան անեին, այդպես ներդրումներ անեին, այնինչ լրիվ հակառակ իրավիճակն է։ Բոլոր սոցիալական, տնտեսական, սա բոլոր գյուղատնտեսական հարցերում կառավարությունը ցույց է տվել մի բան, անում է հակառակ բանը։ То есть անում է ինչ ուզում է։ Հիմա Էդգար Ղազարյանը գնում է падգամավորին ԿՊ-ական, ասում է, ուրեմն նա այս սահմանադրությունը, այս ձեր կառավարության ծրագիրն է, մի հատ կարդա, որ տենաս երկուսն էլ գրավոր են, էլի, ինձ չի որ տենց մեզնից ենք օրինում։ Ահա։ Այս կառավարության ծրագիրն է, այսի այն իրականությունն է, ինչը անում է մեր կառավարությունը, այսինքն բացարձակ հակառակը։ Հիմա դու որպես падգամավոր պետք է անվստահություն նախաձեռնես, որտեղ կառավարությունը իր նախընտրական ծրագրից, իր ներկայացրած նաև կառավարության ծրագրից դուրս է եկել ամբողջությամբ արդեն ոչ թե շեղվել է մի թեթև է։ ԿՊ-ական падգամորը այստեղ ընդհանրապես մեկ պատասխան կարա տա, ինքը կարա ասի ես թքած ունեմ սահմանադրության վրա։ Հավատացնում եմ ձեզ, դաժե ԿՊ-ական падգամավորները այդքան բանը չեն կարող ասեն կամերաների առաջ։ Կամերաների առաջ իրանք կարան մարդ ծեծեն, կամերաների առաջ իրանք կարան այդ ծեծը արդարացնեն, կամերաների առաջ իրանք կարան թռնեն ընդդիմադիրների դեմքին, կամերաների առաջ իրանք կարան այդ ընդդիմադիրներին աշխարհի վերջի բառերով վիրավորեն, կամերաների առաջ իրանք կարան ընդդիմադիրների վրա կայֆավատ լինեն, ինչը բարբերաբար անում են, բայց իրանք կամերաների առաջ չեն կարող ասեն, որ իրանք թքած ունեն սահմանադրության վրա։ Դա օֆիցիալ հայտարարություն կլինի, որ իրանք ուղիղ անցում են կատարում դեպի բռնապետական պետություն։ Հետևաբար ՀՊ-ական ցանկացած падգամավոր ամբողջ ուժով խուսափելու է Էդգար Ղազարյանի հետագայում նաև իմ հետ հանդիպումից, հատկապես Էդգար Ղազարյանի նախաձեռնությունը ամբողջությամբ իրենն է։ Ես այսօր ազգային ժողովում չեմ եղել։ Ես Էդգար Ղազարյանի ներվերը չունեմ, անկեղծ ասում եմ ձեզ։ Դա ամբողջ պատմությունը էս է։ Ձեզ այս առումով հաճելի դիտումներ եմ մաղթում, ոնց Էդգար Ղազարյանը մենակ, միայնակ նեղը գցում մի ամբողջ իշխանական խմբակցության падգամավորին։ Ոչ մի падգամավոր, վստահեցնում եմ ձեզ, այդ արտահայտությունը չի անելու, որ ինքը թքած ունի սահմանադրության վրա, իսկ Էդգար Ղազարյանը պատրաստ է յուրաքանչյուրին ապացուցի, որ ԿՊ-ն ոտնահարում է սահմանադրությունը։ Ինչի է դա կարևոր, մտել ասեմ ձեզ, բացի էսթետիկ ձեզ հաճույք պատճառելուց, ինքը նաև կարևոր այլ ֆունկցիա ունի այս ամեն ինչը։ Բանն այն է, որ ԿՊ-ական падգամավորների դուք ճանաչում եք միայն այդ գլադիատորներին, այն մի 10-15 հոգուն։ Եթե դուք կարող եք ձեզ մի հատ վարժություն հանձնարարել, դուք հիմա անեք, դուք կարող եք մտքում հենց հիմա հիշել, թեկուզ Google-ելով, բանով 10-12 падգամավորի ԿՊ-ական, 12 падգամավորի, լավ, սենց ասեմ։ Հավատացնում եմ ձեզ չեք կարողանալու 12 падգամավորի մտաբերեք, որովհետև հիմնական, այսպես ասեմ,
գլադիատորները դրանք 10-12 հոգի մարդ են, ովքեր անընդհատ հելում են ամբողջ ԿՊ ֆրակցիաներից ինչ-որ հայտարարություններ են անում։ Մնացած ԿՊ ֆրակցիան կարծեմ 72 հոգի էին, այսինքն 60 հոգի մարդ կա, որին դուք ընդհանրապես չեք ճանաչում։ 60 հոգի մարդ կա, ով որ հույս ունի, որ Նիկոլ Փաշինյանի հեռանալուց հետո ինքը սխալու է անցնի, որովհետև ոչ մեկ իրան չի հիշելու։ Բայց այդ նույն 60 հոգին այսօր հանդիսանում են Նիկոլ Փաշինյանի իշխանության աղբյուրը։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսզի մենք բոլոր 107 պատգամավորներից հատ առանձին ճշտենք իրանց մոտեցումը սահմանադրության ոտնահարման հետ կապված։ Ընդդիմությանը այս պահին հələ մի կողմ ենք թողնում, ընդդիմության ներսում այս պահին շատ զգուշավոր լավատեսական ասեմ, որոշակի process-ներ են տեղի ունենում, շատ զգուշավոր, ոչ մի հստակ բան չեմ կարող ասել, հիմա խոսում ենք այսօր ԿՊ-ական պատգամավորների մասին։ ԿՊ-ական, ասենք, 34-րդ պատգամավորի համար շատ կարևոր է, որպեսզի ինքը օֆիցիալ երբեք ոչ միտեղ չֆիքսի, որ իր համար ավելի կարևոր է Նիկոլ Փաշինյանի կամքը, քան սահմանադրությունը, որովհետև այդ ֆիքսելը հետագայում իրան, երբ որ Նիկոլ Փաշինյանը չլինի, իսկ մենք բոլորս հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հավերժ չի, մեղմ ասած, այդ դեպքում այդ ԿՊ-ական պատգամավորին ուղղակի շատ հանգիստ կարող են պատասխանատվության ենթարկել բավական ծանր քրեական հոդվածներով, սահմանադրական կարգի տապալում եւ այլն, իշխանության բռնազավթում, ես հիմա իրավաբան քրեական իրավունքի գիտելիքներս այդքան էլ խորը չի, ինձ թվում է իրավաբանները ավելի բաց կասեն։ Եվ հետեւաբար ցանկացած 2 կոպեկի խելք ունեցող ԿՊ-ական պատգամավոր հնարավորինս փորձելու է փախնի Էդգար Ղազարյանից եւ իր ձեռի այդ պապկայից։ Ինչ եմ սա ձեզ պատմում, որպեսզի հարգելի ժողովուրդ ջան, որպեսզի հասկանաք, որ ԿՊ-ականներին պատին դեմ տալու համար բացարձակ անհրաժեշտ չի 100,000-ներ հանել ոտի, ինչ-որ մարդիկ փողոցներ կանչել, փողոցներ փակել եւ այլն բաներ։ Դրանք կարևոր գործիքներ են, բայց եթե դրանց հետ կապված անելիք կա, իսկ եթե մարդկանց հետ կապված որևիցե անելիք կա, այդ դեպքում ճիշտ է այդ մարդկանց փողոց կանչելը, բայց եթե մենք մարդկանց փողոց են կանչում, օրինակ Հայաստան խմբակցության են հայտարարության համար, որպեսզի Հայաստան խմբակցության X պատգամավորը բալկոնից նայի տենա, լավ, ուրեմն այսքան մարդ են Բերեմալյանն ու Էդգար Ղազարյանը, ասենք դες մեկ մարդ ենք էլի Բերեբան, տենց ու նոր իրանք միանան կամ չմիանան, դա իհարկե абսուրդ է։ Абսուրդ է իհարկե մինչև հիմա բոլոր առումներով անարդյունք մարդկանց փողոց հանելու բոլոր փորձերը, դրանք абսուրդ են։ Դրանք մոտավորապես նույնն են, որ ոնց որ մարդկանց լիքը մարդ կանչես, դու հելնես, ինչ-որ տենց բաներ խոսաս, ու տենց քեզ շատ կարևորված զգաս։ Իրականում, ասեմ ձեզ, մեր քաղաքականության, հատկապես ընդդիմության դիմադի դաշտի գլխավոր խնդիրը սեփական անձի կարևորության այդ ոնց ասեմ ձեզ անարդյունավետ այդ զգացումն է, այսինքն իրանք սիրում են, որ իրանք շատ կարևոր մարդիկ են, իրանք որտես գնում են միտեղ, պետք է մի 20-30 հազար մինիմում մարդ լինի, որ իրանք ինչ ասեն, գոնե դրանից մի հազարը ծապ տա եւ այլն։ Այսինքն արդյունքին միտված չի այդ ամեն ինչը, այլ սեփական անձի կարևորության ընդգծման մասին է խոսում, ինչը չունեմ ոչ ես եւ ոչ էլ Էդգար Ղազարյանը։ Այդ իսկ պատճառով կրկնում եմ, մենք անխոցելի ենք, որովհետեւ մենք բացարձակապես չենք տառապում սեփական անձի կարևորության այդ ախտով։ Մենք մեր ասելիքը կարող ենք ասել միայնակ, մենք մեր ասելիքը կարող ենք ասել ուղիղ նայելով այդ մարդկանց ճակատին, առանց հետ նայելու տենանք թե քանի հոգի մարդ եկավ, մեր հետևից չեկավ, քանի հոգի է ծապ տալի մեր ասածին, քանի հոգի ծապ չի տալի։ Այս իշխանությունների դեմ կռիվը ինքը գոյութենաբանական, գաղափարական կռիվ է։ Այսինքն այս իշխանությունների հետ կռիվ տալու համար դու պետք է ունենաս անխոցելի գաղափար։ Անխոցելի գաղափարը ինքնիստինքյան իր հետ կբերի նաև մեծ փողոց,
մարդկանց մեծ աջակցություն այդ անխոցելի գաղափարին, որտեղ մարդիկ, երբ որ տեսնում են, որ այդ գաղափարը անխոցելի է, երբ որ տեսնում են մարդը, ով որ process-ի, այսպես ասած, գեներատորն է ինքը ոչ թե տառապում է սեփական կարևորության ապուշությամբ, այլ ինքը հավատում է այն գաղափարին, ինչի մասին ինքը խոսում է եւ հավատում է, որ այդ գաղափարը անպայման հաղթելու է։ Այդ հավատը ինքը դառնում է վարակիչ։ Եվ այստեղ կրկնում եմ, բացարձակ այլևս չի լինում, տեղ չի ունենում սեփական անձի կարևորությունը։ Այսպես բաներ, այդ նույն ընդդիմադիրները, ովքեր բավական բարձր կարգավիճակ ունեն, այսինքն падգամավորի կարգավիճակ ունեն, իրանք անընդմեջ հայտնվում են նվաստացուցիչ իրավիճակում ազգային ժողովում նույն Ռուբեն Ռուբինյանի կողմից, ով այսօր ուղղակի փախավ Էդգար Ղազարյանի հետ հանդիպումից, որը հենց ինքն էլ նախաձեռնել էր, այսինքն Երևանյան սլենգով գիտենք էլի ինչ անշանակում, որ մեկին ժամադրում ես ու չես գնում այդ ժամադրությանը, դա շատ վատ բաների մասին է խոսում։ Ասեմ ձեզ, որ կրկնեմ էլի նույն միտքը, որ այս նույն վիճակը, նույն այսպես մոտեցումը, փախուստը Էդգար Ղազարյանից լինելու է բոլոր ԿՊ-ական падգամավորների մասով, ով 2 կոպեկի խելք ունի, ինքը երբեք չի հանդիպելու Էդգար Ղազարյանին, իրանք ուղղակի չեն հանդիպելու։ Տեղեկացնեմ ձեզ, որ ամեն ինչ ընթանում է ուղիղ այնպես, ինչպես որ մենք պլանավորել ենք, բացարձակապես որևէ մի կետի շեղում չկա։ Դուք, հարգելի ժողովուրդ, տեսնում եք այդ հսկայական դիմադրությունը, թե ընդդիմադիր դաշտից եւ արդեն նաեւ իհարկե տեսնում եք իշխանական դաշտից այդ դիմադրությունը այդ օրակարգին, սակայն ամեն անգամ ինձ թվում է գալիս եք այն եզրանկման, որ օրակարգը, որը մենք բերել ենք, որը մենք արդեն ներմուծել ենք քաղաքականություն, ինքը անխոցելի է։ Ինքը խոցելի տեղ չունի։ Այսինքն մեզ չեն կարա, այս բանը ոնց մենք ասած գլուխներս կախենք, այսի չենք մտածել, ախպեր բան, ներող բան, sense բան չի լինելու։ Օրակարգը անխոցելի է։ Ինքը հիմնված է սահմանադրության, օրենքների, այս իրականության, այսինքն ռեալ բաների վրա է հիմնված։ Հետևաբար մարդիկ, ովքեր այս օրակարգին դեմ դուրս կգան ապագայում, իրանք առաջին հերթին պետքա հրապարակային ընդունեն, որ իրանք թքած ունեն սահմանադրության վրա։ Ուրեմն ես հուսով եմ, որ այս շաբաթվա մեջ մենք մոտակա շաբաթվա մեջ մենք լավ լուրեր կունենանք մեր ընդդիմությունից, որովհետև վատ լուրերը իր հետ նաև կբերեն նաև վատ հետևանքներ եւ վատ վերաբերմունք։ Սրտադրոպ սպասում ենք շաբաթվա նաև հետևում ենք Էդգար Ղազարյանի վաղը չի լինելու, մյուս վաղը չէ մյուս օրը էլի ինքը ազգային ժողովում է լինելու։ Հետևում եք Էդգար Ղազարյանի հանդիպումներին, որոնք բոլորը տեղի են ունենալու ուղիղ եթերի ֆորմատով։ Եվ այս շաբաթվա մեջ հուսով ենք ընդդիմությունը վերջապես իր մեջ ուժ կգտնի եւ կգտնի իմպիչմենտի նախաձեռնությանը։ Այդ հույսով ապրենք, լավատես լինենք, որովհետեւ դրա եթե դա չլինի, դրա բանն էլ ունենք, էլի հակակայլն ունենք, բայց անկեղծ չի ուզի որ այդ հակակայլին բանը հասնի, ավելի լավ է որ այսպես ասեմ, տեսնում եք այդ պահանջներից մեկը Հայաստան դաշինքը արդեն նաև հանել է, այդ որ ժողովուրդ բերեք, բան այդ մասին այլևս չեն խոսում։ Այդտեղ պահանջներից այդ մյուսն է մնացել, որն էլ տեսնենք, հարաբերս ճիշտ կլեր այդ մարդկանց, քաղաքացիների եւ ընդդիմադիր մյուս հատվածի հետ որից մեկը պահանջատիրական տեսանկյունից չհարաբերվեր եւ նորից հիշեցնեմ մեր ընդդիմադիր падգամավորներին, որ եթե դուք դուրս եք գալիս իմպիչմենտի օրակարգի դեմ, ինչ որ մեկի քաղաքական կապրիզով, հավատացնում եմ ձեզ, քաղաքական պատասխանատու լինելու եք ինքներդ, դա բերելու է վարկաբեկման, իրական վարկաբեկման է բերելու եւ հետեւաբար դուք հաջորդ ցուցակներում չեք լինելու, եթե դա է ձեր նպատակը, որովհետեւ վարկաբեկված մարդկանց սովորաբար հաջորդ ցուցակ չեն վերցնում։
Հենց որ այդ ինչ որ մեկի քաղաքական կապրիզները անելուց առաջ, խնդրում եմ լավ մտածեք, դրա հետևանքները կրելու եք ինքներդ։ Այս պահին այսքանը ձեզ լավ հաճելի դիտումներ եմ մաղթում, կրկնում եմ, պետք չի փողոց դուրս գալ, պետք չի փողոց փագել, ոնց որ միշտ ձեզ ինչ որ կոչ են արել, եք փողոց, եսի բիժ բան չէ, այդպես բան չեն կամ։ Նստեք, պոպկորնը վերցրեք ու մեկ ինչա կատարվում։ Այդ տառապանքը, չարչարանքը այս պահին Էդգար Ղազարյանը վերցրել է իր վրա, իմ մասով էլ ես իմ վրա եմ վերցրել։ Այդ ձեզանից մնում է մենակ դիտել, կոմենտել, շեյրել, ոնց որ ասենք հաճելի ինչ որ հետաքրքիր էսթետիկ առումով հետաքրքիր ինչ որ կոնտենտի հետ կանաչվեք։ Լավ մնացեք, ըստ անհրաժեշտության էլի կհանդիպենք։